Իմ պայքարը Նիկոլի դեմ չի։ Ազնապետ, իմ պայքարը հանուն Հայաստանի Հանրապետությանը, որտեղ տեսնեմ, որ ազգային հարցերում, Արցախի հարցում, տնտեսական հարցում, սոցիալական հարցում, մանիպուլացնում, դուք նրա ասուլիսը տեսել եք, ես լավ ինք իրան լավ, իրա թիմակիցները այդ, որ իրան ծափ են տալիս, լավ իրանք, որ գնում են իրենց միայնակ են մնում, իրանք իրանց չասեմ, էլի կոպիտ բառ չասեմ, հարգում են թե չեն հարգում, բայց իրանք գոհ են, երբ որ ասում է բենզինի գները իջել են, դա ձեռք բերում է, այսինքն ինքը Սաուդյան Արաբիայի, Ռուսաստանի, Միացյալ Նահանգները հեչ, ինքը մեր Նիկոլը մեջ, ինքն է կայս, այսպես մի ձեռ, դե որ տենց այդ կախարդական փայտիկով բենզինի գները, պարոն Փաշինյան, կարողանում եք իջացնել, ընձառուցնել կախարդական փայտիկով բերեկել Իջևանի անտառները, մի հատ կախարդական փայտիկով նենց արեք, որ ներդրումներ լինեն, կախարդական փայտիկով նենց արեք, որ Արցախյան հարցում հայանպաստ բանակցություններ լինեն, որ ժողովուրդը սովաշ չլինի, որ կորոնավիրուսը ոչ թե 351 օրական դեպք ունենանք, այլ ընդհանրապես դեպք չունենանք, այ երբ որ այդ հարցը պարոն Փաշինյանը կլուծի, այն ժամանակ կասեմ, ամեն ինչ դոր կամ ամեն ինչ դրական է գնում, բայց մենք տեսնում ենք, որ մենք օր-օրի այս մարդը ձախողել է։